սիրելի հայրենակիցներ, եւ այսպես քվեարկության մասնակցության նախնական արդյունքներն եմ ներկայացնում։ Նախ ներկայացնեմ ըստ մարզերի։ Երևան քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող 849,488 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 496,643 ընտրող կամ 58,46%։ Արագածոտնի մարզում 113,441 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 69,993 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 61,70%։ Արարատի մարզում 220,167 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 131,819 ընտրող, տոկոսային արտահայտությամբ 59,87%։ Արմավիրի մարզում 226,337 ընտրողներից, ընտրական ցուցակներում եղած մեր քաղաքացիներից քվեարկության մասնակցել են 126,302 ընտրողներ, տոկոսային արտահայտությամբ 55,80%։ Գեղարքունիքի մարզում 177,854 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել են 97,144-ը, 54,60%։ Լոռու մարզում 213,301 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 124,983 ընտրողներ, տոկոսային արտահայտմամբ 58,59%։ Կոտայքի մարզում 240,528 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 148,302 ընտրող, 61,66%։ Շիրակի մարզում 207,820 ընտրողներից, քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 115,249 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 55,46%։ Սյունիքի մարզում 106,972 ընտրողներից, այսինքն քվեարկելի մասնակցություն իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 71,320 ընտրողներ, տոկոսային արտահայտմամբ 66,67%։ Վայոց ձորի մարզում 44,634 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 29,293 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 65,63%։ Եվ Տավուշի մարզում 103,434 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 65,579, տոկոսային արտահայտմամբ 63,40%, այսինքն ընդամենը Հայաստանի Հանրապետության ընտրական իրավունք ունեցող 2,503,976 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 1,476,597 ընտրող։